Պրոդյուսեր հաղորդավարը Արմեն Պետրոսյանի, նույն ինքը Մենչի դուստրը Էլինա Սիրելի հետ Դիսնեյլենդից լուսանկարներ էր ապարակել։ Դրանքից Էլինան գրել է. «Դիսնեյի օր իմ սրտի հետ»։ Հավելենք, որ Էլինան երիտասարդ դիզայներ է, նա վերջերս էլ նշանադրվել։ Էլինան արդեն երկար ժամանակ է ինձ սիրելի ունի։ Մենչը հրապարակումներ էր արել դստեր նշանադրությունից, շնորհավոր իմ աղջիկ, ես երջանիկ եմ, երբ քեզ տեսնում եմ վառվող աչքերով, սիրում եմ քեզ շատ։ Հրապարակած կադրերին կեզ գրել էր Մենչը, ի դեպ երգիչ Սարգիս Եղիազարյանը երեկոյի ընթացքում Էլինային նվիրված երգեր կատարել։ Հավելենք, որ երեկոյի ընթացքում ելույթ էր ունեցել նաև Քրիստինե Պեպելյանը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին Սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։Մոնտաժ Բյութի սրահ։ Իվոլ նորագույն տեխնոլոգիան հատուկ ռադիոալիքներով խթանում է թևերի, որով այնի գոտկատեղի, հետույքի, ազդրերի և ոտքերի մկանների տեղային զարգացումը, ճարպային շերտի չեզոքացումը և մաշկի էլաստիկության վերականգնումը։ Արդյունքն ակնհայտ է ու տեսանելի։ Խորհրդատվությունն անվճար է։